Սիրելի բաժանորդներ, հիմա ինչպես խոստացած ցույց տամ, թե ինչպես կարելի է ելակը թարմ վիճակով պահել ձմռանը։ Նախ ցույց տամ, թե ինչպես կարելի է այս պոչից շատ զգուշորեն ազատվել։ Ուրեմն վերցնում ենք այս չոպիկները, որոնցով խորոված ենք անում, հակառակ կողմից մեջտեղի մասով այսպես մտցնում ենք ու սեղմում ենք պոչի վրա, այ այսպես։ Ինքը շատ հեշտությամբ դուրս կգա, տեսեք, առանց վնասվելու։ Հիմա ամբողջ ելակը կմաքրենք։ Այնուհետև ցույց կտամ հաջորդականություն, նորից եմ ցույց տալիս մեջտեղի հատվածով, այս խորովածի չոպիկի պոչով, վերև բայ, ալբաշտիկ վերև։ Ահա, այսպես, սեղմում ենք, ինքը հեշտությամբ պաշտեն դուրս է գալիս։ Ահա, էլ ելակն էլ չի վնասվում։ Պահելու ընթացքում ինչն է կարևոր, որպեսզի նախ ելակը ձիգ լինի, եթե փափուկ կլինի, ուրեմն լավ կլինի, որ դուրս հանենք ուտելու համար, իսկ ձկերը կարող ենք պահել պարզապես ձմռանը։ Մեկ անգամ ևս ցույց կտամ, մնացածը մենք ինքներս կանենք, այնուհետև նորից ցույց կտամ շարունակությունը, թե ինչ է հարկավոր անել։ Ահա, տեսեք ինքը ինչքան լավ դուրս եկավ։ Վերջ։ Հիմա սրանք լցնենք ամանի մեջ, ու շարունակենք մաքրել մինչև լրիվ ելակը մաքրենք վերջացնենք։ Ելակը ես լավ մաքրեցի, երեխաներս էլ օգնեցին, հիմա ես սա լվացնելու եմ թնծուղով, լավ լվացնելու եմ, որպեսզի ինքը լավ մաքրվի։ Հիմնականում աշխատեք մշկերը, կանաչեղենը թնծուղով լվացնել, որովհետև ինքը արանքներից լավ կմաքրի և դուրս կբերի կեղտերը։ Եվ ինչպես նկատում եք, ես այս կանաչին, ձերի հատվածի, կանաչ մասը ավելի շուտ հեռացրել եմ, հետո նոր լվացում եմ, որպեսզի այդ տակի կեղտերն էլ ամբողջությամբ դուրս գան։ Հիմա լվացրել եմ, քամիչի մեջ եմ տեղադրել այս ամենը, որպեսզի այսպես ինքը լավ մաքրվի, կեղտն էլ տակը մնա։ Ահա, ուրեմն լվացնելուց, քամելուց հետո նորից կմիանամ ձեզ և ցույց կտամ։ Լվացնելուց և քամելուց հետո ինչ ենք անում, տեսեք ինչքան մաքուր գեղեցիկ են մեր ելակները, մնում է, որպեսզի սրանք տեղափոխենք սառնախցիկ, որպեսզի այն մնա մոտ 1 ժամ։ Ինքը արդեն քամվել է, արդեն պետք է ստուգենք նորից, եթե լղկված կա միջից անպայման պետք է հեռացնել այն։ Ահա, և հիմա թողնում եմ սառցախցիկում, որպեսզի այն մնա մոտ երևի 1-ից 2 ժամ, մինչև սառի, իսկ հետո ցույց կտամ, թե ինչ կանենք։ Հիմա տեսեք, սառնարանի մեջ եմ դրել սառցախցիկում, ինքը մնաց է հադիկ սառել է։ Եթե բերանը փակած պահեինք, ինքը կկպներ, կսառեր և կկպներ։ Հիմա այսպես առանձին սառեցրել եմ, այնուհետև տեսեք ինքը հեշտ արդեն կտեղափոխվի, ասենք ամանի մեջ, կարող ենք այսպիսի ամանների մեջ անենք, ինքը չորացած է ու հադիկ, էլ ոչ միջից հյութը դուրս կգա, ոչ է կհալի, օրինակ ես պեսոկով տարբերակնել եմ, թողես մեկինը չենք կարել, չենք տեսել, ուրեմն պեսոկով տարբերակնել եմ ցույց տվել, այդ դեպքում իր հյութը դուրս կգա, իսկ այս տարբերակով եթե անենք, ամբողջական կլինի և իր հյութը դուրս չի գա և երկար կպահպանվի, մոտ 1 տարի կարող եք պահել, պարզապես դնում եք 18 աստիճան մինուս 18 աստիճան ջերմաստիճանի տակ, ահա, տեսեք ինքը շատ լավ արդեն սառած վիճակում է գտնվում, ահա, այնպես կանենք, որ ինքը կտեղադրենք իրան այնպիսի տարայի մեջ, նույնիսկ կարող եք տեղադրել այս ամանների մեջ, սա պաղպաղակի աման է, այս փոքրիկ պաղպաղակի, այսպես ամեն թխվածքին ասենք մեկը հանեք օգտագործեք, կամ նման ամանների մեջ, կամ պոլիէթիլենային տոպրակի մեջ, կարևոր այն է, որ օդ չխաղա մեջը, տոպրակը լավ փաթաթեք և դնեք, օդ եթե չխաղաց, ուրեմն ինքը շատ լավ կմնա ու կպահպանվի, ահա, տեսեք ինքը այս ամանի վրա կա տեղ, որտեղ օդը կարող ենք բացենք խաղա, այս սա փակում ենք ու տեղադրում ենք, վայ սխալ կապարիչն եմ վերցրել, ահա, տեսեք այսպես իրան փակած կտեղադրենք այսպես ու ձիգ, ինքը լավ ձիգ մնաց,
Այսպես կարող ենք սառնարանում սառցախցիկում պահել շատ երկար ժամանակ, ինքը էլ ջուր դուրս չի տա ու չի ալվի, եթե առանձին կսառեցնենք։ Ահա, մյուսն էլ արդեն նորից կտեղափոխեմ, տեսեք ինքը հատիկ գեղեցիկ բաժանվում է, մի փոքր սառած է, ոչինչ, ահա։ Այսպես փոքրիկ ամաններով է կարող ենք պարզապես անել եւ պահել։ Խմորեղեն ենք անում, պաղպաղակ ենք պատրաստում, կարող ենք հանենք ելակը գեղեցիկ տեղադրենք վրան։ Այսպիսի տարբերակներով կարելի է չափազանց հեշտ պահել ելակը ձմռան համար։ Մյուսն էլ կլցնեմ այս բանկայի մեջ, որպեսզի դուք տեսնեք, որ բոլոր այս տարբերակներն էլ գործող տարբերակներ են եւ կարող ենք այս 3 տարբերակն էլ օգտագործենք, ինչ որ հարմար աման ունենք մեր ցերքի տակ, դա էլ կարող ենք պարզապես օգտագործել, որպեսզի պահենք մեր մթերքները սառնարանում։ Եթե բանկայի մեջ եք ուզում պահել, ասեմ, կարող եք բանկայի մեջ պահելու դեպքում կարող եք օրինակ լցնել 1-2 ճաշի կդալ պեսոկ, այսպես։ Եթե ուզում եք իհարկե այդ տարբերակով եւ պահել նորից սառնարանում, պարտադիր հում վիճակում դուրս չհանեք, եթե պեսոկ լցնեք պահեք, դուրս հանեք, ինքը կարող է թթվի, բայց սառնարանում ինքը կմնա շատ երկար ժամանակ, ահա։ Սա էլ արեցինք, վերջացրինք, մնում է կապարիչով փայլենք սերանը եւ մենք ունեցանք ձմեռվա համար նախատեսված այսպիսի սառած վիճակում ելակներ։ Սիրելի բաժանորդներ, այսքանը ինչ ցանկացա պարզապես կիսվել ձեզ հետ, թե ինչպես կարելի է ձմռանը պահել ելակները սառնարանում կամ սառցախցիկում։ Շատ պարզ տարբերակներով դուք փորձեք այս պատրաստման տարբերակները, որովհետև արդյունքը պարտադիր կգոհացնե ձեզ։ Եվ ինչու ավել պակաս երկար ժամանակ եպենք վիտամինազրկենք այսպիսի հիանալի միրգը եւ պարզապես կորցնենք երկար ժամանակ։ Այս տարբերակը ձեզ կօգնի երկար ժամանակ ունենալ ելակ տանը, ինչպես նաեւ պատրաստել տարբեր տեսակի թխվածքներ, պաղպաղակ, ինչպես նաեւ ունենալ թարմ ելակ ամեն ժամանակ օգտագործելու համար։ Եթե այս տեսանյութը ձեզ դուր եկավ, դուք էլ կիսվեք մյուսների հետ, ովքեր որ բաժանորդագրված չեն մեր ալիքում, բաժանորդագրվեք, սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի նմանատիպ օգտակար որևէ տեսանյութ բաց չթողնեք։ Եվ եթե ձեզ օգուտ է տալիս, կարող եք կիսվել մյուսների հետ էլ, թող մյուսներն էլ սովորեն այս պարզ, արագ պատրաստման տարբերակը։